կոռուպցիան միայն կաշառակերությունը չի։ Տարբեր թերացումներ, նույնիսկ անգործությունը կոռուպցիա է։ Անգործությունը կոռուպցիա է։ Այո։ Համարեք սա արտահերթ հարց էլի, անգործությունը կոռուպցիա է։ Եթե ինչ-որ մի Չէ, ինձ մի նայեք, պատասխանեք։ Պատասխանեմ։ Ինձ մի նայեք, ես տեսնում եմ ձեզ կամերա։ Եթե ինչ-որ հարցի շուրջ ինչ-որ գործողություն չի կատարվում, անգործության է ենթարկվում, նաև կոռուպցիա է դա համարվում։ Բերում է կոռուպցիոն ռիսկերի անգործությունը։ Չի ծանուցվում մարդ ինչ-որ գործողություն կատարելու համար և չի կատարվում այդ գործողությունը։ Շատ լավ։ Պարոն Աղաջանյան, արձագանք։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան։ Դե երբ որ ես ի նկատի ունեմ տալ ընդդիմությանը, բնականաբար ձեր դիտողությունը հաշվի առնելով, որ պետք է չափորոշիչներ լինեն, այդ որ պետք է կուսակցական չլինի, դա էլ ընդունենք, որ պետք է կուսակցական չլինի, ուրիշ չափորոշիչներ էլ լինեն, բայց տրվեր խորհրդարանական ընդդիմությանը, որպես խորհրդարանական ընդդիմությունը իր քաղաքական շահ հետապնդելու ճանապարհով էական դրական ազդեցություն ունենար կոռուպցիոն ռիսկերի կանխարգելման համար։ Ես այդ իմաստով էի ասում, շնորհակալություն ամենայն դեպս պատասխանների համար։